ситуацию. Ինչ որ պայն սկսած, նա սկսեց բոլորիս հակադրվել, ախտիր, ցանկացած արձով։ Եվ անկեղծ եմ ասում, հետագայում այդ իր բնավորությունը դարձավ նաև իր մասնագիտական լրագրով դարձավ այդ բնավորությունը գրող, հրապարակախոս և անընդհատ հակադրվում էր բոլորին։ Մարդ, որը միշտ ուզում էր հոսանքին հակառակ, երբեք չէր հարմարվում իրավիճակին։ Ես հիմա չեմ ուզում մանրամասներ ասել, թե որ թերթում ինչպես աշխատեց և ինչու դուրս եկավ, շատ երկար կլինի, որովհետև այդպիսի քան ժամանակ նա ինձ պատմում է, թե ինչեր են տեղի ունեցել։ Ասել, թե մի թերթում աշխատելուց, որի խմբագիրը ինձ փոխոցում տեսակի շատ ոգևորված, ասաց, որ Վահանի պես լրագրող է իրենց այդ աշխատում, կարճ ժամանակ հետո Վահանը եղբայրը դուրս եկավ այդ խմբագրությունից։ Հարցրեց, ինչ է պատահել, չէ՞ որ նա քեզ գնահատում էր։ Ասաց, գիտես ինչ ասաց։ Ասաց, որ մենք հո այդպես հենց այդպես լրագրությամբ չենք զբաղվում, պիտի նաև ինչ որ մեկի դեմ հոդված գրես, իրեն մենք դրանով ահաբեկենք և նա մեզ փող տա։ Եվ այդպես չէ հարմարվում ոչ մի տեղ։ Դուրս եք գալու։ Ես հիշում եմ նրա առաջին լրագրողական գործը, երբ որ ավանգարդում էր աշխատում ավարտելուց հետո և ոգևորված ինձ տվեց կարծացի նրա կարելի ասել առաջին հարցազրույցը։ Ափսոս չգիտեմ պահպանվել է թե ոչ։ Երևան էր ժամանել կոմպոզիտոր Յան Ֆրայքելը և նրա հետ հարցազրույց էր արել։ Պահպանվել է թե ինչ գիտեմ էդ, ավանգարդում էր։ Ինչևէ, մի բան էր ուզում էի ասել, որ շատ արագ ոգևորվող էր անձանցով, մարդկանցով, ընկերներով, տրվում էր ընկերությանը ամբողջ հոգով և հետո շատ-շատ էրից ահավորի ասնավ, շատ հաճախտարան օգտագործում էին, ցավոք է դել էր, հետ է սիրակ էր, որից աններ չեմ տա։ Մի բան էլ ասեմ և ավարտեմ, ահավոր ծաներ է տանում ցավ մեր պարտությունը, այս արցախյան կրվի պատերազմը։ Եվ որ միանում էինք և խոսում էինք, չեր ուզում խոսել։ Եվ անդհատ շշված վիճակի մեջ հետ ինչ է կատարվում Հայաստանում, այդ անտարբերությունը և այլ, և այդ պատերազմի արհավիրքը, շատ ծանում։